Հիպոկրատի երդումը դա կոդեքս է, թե ինչով պետք է առաջնորդվի բժիշկը, չվնասել պացիենտին, իր ուսուցչին պարտական լինել եւ ամեն բան անել, որպեսզի պացիենտին ի բարօրություն լինի։ Հիմա այդտեղ որևէ բան նշված չէ անվճար բուժօգնության մասին, կոպեկներով բուժօգնության մասին։ Եվ քանի որ ես լիահույս եմ, որ ձեր ունկնդիրները կկարդան Հիպոկրատի երդման տեքստը եւ արդեն իսկ կհասկանան ինչումն է խոսքը, ես կմեջբերեմ Հիպոկրատի մեկ այլ խոսք, որը որ ասում է բուժաշխատողը, բժիշկը, այն ժամանակ բուժաշխատող էլ չէին ասում, բժիշկը պետք է հագնի ամենաթանկ քարով մատանին եւ ունենա ամենալավ ձիուն, որպեսզի առօրյա հոգսերը չզբաղացնեն բժշկի ուղեղը պացիենտի մասին հոգսերի փոխարեն։ Ուստի եկեք Հիպոկրատի երդման տեքստը, որում որ վարձատրության եւ անվճար բուժելու մասին որևէ խոսք չկա, դնենք մի կողմ, եւ եթե ուզում ենք ցիտել Հիպոկրատին, Հիպոկրատը ահա այսպիսի արտահայտություն է արել,